Երեք մայրաթորի Վաչե և Թամար Մանուկյան մատենադարանի սրահներից մեկում շքանշանների հանձման արարողություն էր։ Վեհապար Հայրապետի ձեռամբ հայ առաքելական եկեղեցու Սուրբ Ներսես շնորհալի պատվո բարձր շքանշանի արժանացան երկու նվիրյալներ՝ Լազեր Սուջյանն ու Լաուրա Հարությունյանը։ Նրանք երկար տարիներ աշխատել են Հայաստանի Հանրապետության կրոնի գործերի պետական խորհրդում։ Լազեր Սուջյանը նախագահել է այն, իսկ տիկին Լաուրան, պարոն Սուջյանի խոսքով, այդ խորհրդի հիմնասյուներից է եղել։ Նրանց ջանքերով խորհրդային տարիներին Մոսկվայի Կրեմլում առաջին անգամ անցկացվել է հայ եկեղեցու գանձերի ցուցահանդես, որը մի քանի տարի անց տարվել է նաև Ֆինլանդիա։ Սուջյանի նախագահության օրոք մայրաթոռին վերադարձվել են Հաղպատը, Սանահինը, Նորավանքը և պատմական այլ վանքերու եկեղեցիներ։ Վաստակյալների կյանքն ու գործունեությունը ներկայացրեցին գործընկերները։ Արարողակարգի համաձայն Էջմիածին Նիհորե Շարականի երգեցողության ներքո հանդիսավորությամբ սրահ բերվեցին Գարեգին II հայրապետի սրբատար կոնդակներն ու շքանշանները։ Տիկին Լաուրա Հարությունյանին պարգևատրելու մասին կոնդակն ընթերցեց Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանը։ Լազեր Սուջյանի պարգևատրության կոնդակը հնչեցրեց Տեր Մարկոս եպիսկոպոս Հովանիսյանը։ Այնուհետև հայոց հայրապետը ջերմ բարեմաղթանքներով մեծարյալներին հանձնեց շքանշանները։ Փառք ու պատիվից, որ այդ դժվարին ժամանակներում կարողացաք կամք, ոգի, նկարագիր դրսևորել, նեցուկ դառնալու հայ եկեղեցուն, պաշտպանելու նրա շահերը։ Թող Տիրոջ օրհնությունը լինի ձեզ վրա։ Մենք շնորհակալ ենք ձեզ, սիրելի տիկին Լաուրա և սիրելի պարոն Սուջյան։ Մնացեք Աստծո օրհնության ներքո, ձեր ընտանյաց անդամներով, ձեր ողջ բարեկամներով ու հարազատներով։ Տեր օգնական ձեզ։ Սա ամենաերջանիկ օրերից մեկն է ինձ համար, որ ես այս պարգևն եմ ստացել և վյապարը գնահատել ես ամեն ինչ։ Շատ շնորհակալ եմ։ Ես ուղղակի շատ հուզված եմ և երջանիկ եմ, որ իմ համեստ գործունեությունը արժանացավ այսպիսի մայրաթոռ Սուրբ Էջմիածինի բարձր շքանշանի։ Կարինե Հարությունյան, Ռոբերտ Խարազյան, եկեղեցական կյանք։